ստացվեց մենք աղքատ երկինք, մենք չենք կարող մեզ թույլ տալ ինչ-որ շատ լավ պայմաններով ընդհանրապանական այգի ունենա։ Ես արդեն ձեզ ասեցի, որ այդ հարցը հենց Ռուբեն Խաչատրյանն էր բարձրացրել, որ այգուն չփահել այն կենդանիների, որոնք դժվար են ադապտացվում Հայաստանի և ընդհանրապես հարավային Կովկասի պայմանների սկզբից որոշ բնապահպանների մոտ ռեակցիա եղավ, որ ինչու տեսեք դեր սովետական միության ժամանակ միշտ կենդանաբանական այգի եղել է, մեր երեխաները եկել են, տեսել են տրոպիկական ինչ-որ կենդանիների, այս հիմա էլ թող լինի, բայց երբ որ արդեն սկսում ես նայել որպես գիտնական, որպես մասնագետ, դու հասկանում ես, որ դրա մեջ ճշմարտություն կա, այո, կենդանաբանական այգին որտեղ որ հնարավորություն չկա ֆինանսապես այնպիսի պայմաններ ստեղծել մոտիկ բնական կլիմայական պայմանների այլ երկրի, ուրեմն դժվար է նման կենդանիների բարձր, տեսեք քանի անգամ փղի հետ խնդիրներ մենք ունեցանք, շատ դուրս խնդիրներ, լավ է, եթե դուք գիտակ եթե որպես ավերացում ասեմ, ուրեմն ընդհանրապես գիտականորեն այդպիսի գաղտնիք եմ ձեզ բացահայտում գիտական, գիտականորեն ապացուցված է, որ կենսամիջավայրից դուրս կենդանուն միջոցով երեխային բնության դասյարակել է ասորացնել, միայն խեղում է յուրաքանչյուր արարածի պատկերացումն ընդհանրապես բնամիջավայրի մասին, այսինքն նման ծրագրերի շուրջ աշխատում են բազմաթիվ երկրներ, բարեբախտաբար մենք հետ արիվ վեր ստեղծելու կարիք չունենք, եւ այլ խնդիրն է, որ կարևորը հայեցակարգային հիմքն է, ինչու՞ մենք կարող ենք փաստել, որ Երևանի կենդանաբանական այգին գտնվում է բարվոք վիճակում եւ զարգանում է որպես այդպիսի, որովհետեւ հայեցակարգային ռազմավարական հիմքը ճիշտ է դրված եւ դրված է անշուշտ կենդանիների ազատությունների եւ բարոյության վրա, եւ միայն այդպես է, ցավոք սրտի մենք կենդանիների մասին չէ որ այստեղ մտածում ենք արդեն, որովհետեւ միայն այդպիսի հիմքով է հնարավոր մարդկային հասարակության ոչ միայն բարոյական, այլ նաեւ անվտանգ կենսակերպն ապահովել։